Աննա Գրիգորյան, անցեք։ Սիրելի հայրենակիցներ, մի քանի օր է տարբեր ԿՊ-ականներ, տարբեր առիթներով, չգիտես իմ անունը հնչեցնելիս եւ Անիֆի մասին հարցադրումներ անելիս, երեկ էլ Մարիա Կարապետյանն այստեղից ինձ նայելով ասում է. «Տիկին Գրիգորյան, Անիֆի հետ կապված հարցեր չունե՞ք»։ Ինձ մոտ այնպիսի տպավորություն էր, որ Անիֆով այն պաշտոնյաները, ովքեր 25 միլիարդ են կերել, այդ պաշտոնյաներին արդեն պոլին են տվել, կալանավորել են, 25 միլիարդն էլ բերել պետական բյուջե են վերադարձրել, ես էլ հələ ավելորդ էլ այդ հարցադրումները հնչեցնում եմ։ Չէ, սիրելի հայրենակիցներ, այն մարդիկ, ովքեր այսօր շարունակում են կոռուպցիայով զբաղվել, ուտել պետական գումարները, շարունակում են լինել ազատության մեջ։ Եվ այն մարդիկ, ովքեր համարձակվում են ընդդիմադիր հայացքներ ունենալ, այո, իրենց հետևից պետք է մի ամբողջ գումարտակ ուղարկել, մասկի շոուներ անել, պոլին պարկացնել, ասֆալտին փռել։ Սա է այն երկակի ստանդարտները, որի շրջանակներում մենք ապրում ենք։ Երբ Գյումրվա դեպքի մասին էինք խոսում, Գյումրու դեպքերի մասին էինք խոսում, որպես հակափաստարկ բերում էին, բա տեսեք, մեր համայնքապետերից էլ Էջմիածնի համայնքապետ Դիանա Գասպարյանն է լքել պաշտոնը։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Դիանա Գասպարյանը պաշտոնը լքելիս մի հայտարարություն է տարածում, որ, բա գիտեք, ընտանեկան, բառացի չեմ ասում, բայց էությունը սա էր, որ ընտանեկան կարգավիճակով պայմանավորված, այսինքն ավելի շատ ուզում եմ ժամանակ անցկացնել ընտանիքիս հետ, ես լքում եմ պաշտոնը։ Հասկանում եք տարբերությունը, երբ որ ընդդիմադիր համայնքապետին պետքա պոլին տալ մի ամբողջ գումարտակով, ալֆա ջոկատով, եւ ձեր ընդդիմադիր համայնքապետը նամակ է գրում, հայտարարություն, որ ես գնում եմ ընտանեկան հարցերով զբաղվելու։ Այդ հետո պետքա պարզ լիներ, հա, որ մարդը իրա կիսուրի, կիսրարի, ամուսնու, տես լիքը խնդիրների մեջ ուղղակի թաղված է։ Սա է տարբերությունը, սա են երկակի ստանդարտները, որի մասին մենք խոսում ենք։ 2018 թվականին ես հիշում եմ, ամբողջ հայ ժողովուրդն է հիշում, ինչպես էր Նիկոլ Փաշինյանը սիրում բոլորին, խոնարհվում բոլորի առաջ։ Նույնիսկ այն մարդիկ, ովքեր այդ օրերին քննադատական խոսք էին հնչեցնում կամ նույնիսկ վիրավորանք, Նիկոլ Փաշինյանն ուղիղ եթերում ասում էր. «Մի վիրավորվեք, ոչ մի ուշադրություն մի դարձրեք, սիրելի հայրենակիցներ, պետք չէ ուշադրություն դարձնել»։ Հիմա Նիկոլ Փաշինյանը առավոտը վերակենում, մի քիչ էլ իմ կարծիքով անտաղանդ ձևով սրտիկ է ցույց տալիս ամբողջ ժողովրդին ու ասում՝ սիրում եմ ձեզ։ Կեսօրին հրաման է տալիս ընդդիմախոսներին նորից ասֆալտին փռել, երեկոյան էլ ոգևորվում այն լուրից, որ կալանքը տվել են Մասիս Մելքոնյանները, Արմեն Դանելյանները եւ մյուսները։ Մենք այս քրոնիկայի մեջ ենք ապրում։ Մեր կյանքում ընդամենը սա է փոխվել 18 թվականին ձեր իրական սերն ու խոնարհումը ժողովրդի առաջ եւ հիմա արհեստական սրտիկները եւ մարդկանց հետապնդելը։ Մարդ լինի, այստեղ կարևորը ինչ մարդ, այլախոհ մարդ լինի, հոդվածը կգտնվի, ինչ խնդիր կա որ։ Իմ գործընկերը խոսեց, բայց ես ուզում եմ իմիջիայլոց այս ամեն ինչի մասին, որ խոսում ենք, Հովիկ Աղազարյանը կենդանի օրինակ այստեղ նստած։ Մարդը, երբ որ ՔՊ ֆրակցիայում էր, ոչ քրեական գործեր էր շալակել մարդը, մի սուրբ մարդ, մի սուրբ մարդ։ Հենց դուրս եկավ, որովհետև չկատարեց Նիկոլ Փաշինյանի հրամանը, պարզվեց իրա, ընդհանրապես խի պետք է մենք իր անձնական կյանքի մանրամասներն իմանայինք։ Հա, ինչու պետք է այդ ամեն ինչը տեղի ունենար։ Մարդն իր անձնական կյանքի գաղտնիության իրավունք ունի։ Պարզվեց այդ սուրբ մարդը ամենավերջին բառերով սկսեցիք խոսել այս մարդու մասին։ Քրեական գործերը շալակած նստած է։ Այ այդ է տեղի ունենում, երբ որ ձերոնքական է, երբ մարդը որոշում է հակադրվել։ Հաջորդը։ Տեղից մի խոսացեք։ Պարոն Աղազարյան, հասկանում եմ հաճելի է, բայց մի խոսացեք տեղից։ Երբ որ վերջերս Ռուբեն Ռուբինյանը Վարդան Ղուկասյանի մասին խոսելիս, դեռ մեղադրանքը նույնիսկ չառաջադրված, մարդը եզրակացությունը տալիս է, ասում է կաշառակեր սրիկա։ Հետո ասում է դա իմ քաղաքական գնահատականն է։ Քաղաքական գնահատական է, քաղաքական գնահատական է։ Հիմա Կոչուբաևը, փաստաբան, ընդդիմադիր հայացքներ ունեցող, շատ սուր բառապաշարով, ես անձնապես չէի ցանկանա նման բառապաշարով ստատուս կարդալ, բայց ամեն դեպքում քաղաքական գնահատական է տալիս։ Բա ինչու է քաղաքական գնահատական տվող իշխանական ներկայացուցիչը հանգիստ խոսում, իսկ քաղաքական գնահատական տվող փաստաբանը Ալֆա ջոկատի միջոցով պոլին պարկացվում։ Բա այդ Ալֆա ջոկատը խի Ռուբինյանի հետևից չի գնում։ Նորից երկակի ստանդարտներ։ Եվ գաղտնալսման մասին մի բան էլ ասեմ, համատարած գաղտնալսում են, սիրելի ժողովուրդ, մեր անձնական կյանքի իրավունքը ամբողջությամբ խախտված է։ Յուրաքանչյուրս չգիտենք, այն որ մենք քաղաքական գործիչ ենք, հատկապես ընդդիմադիր ենք, գիտենք, որ մեզ գաղտնալսում են։ Միայն չգիտեմ, մեր երեխեքին էլ եք արդեն գաղտնալսում, թե չէ, մենակ այդտեղ մի փոքր կասկած ունեմ։ Համատարած գաղտնալսումներ են։ Վերջերս հրապարակվում է մի ձայնագրություն սրբազաններից մեկի մասնակցությամբ, եւ գործ չի հարուցվում բուն գաղտնալսման դեպքի առիթով, այլ գործ է հարուցվում այդ գաղտնալսման ներքո ստացած ինֆորմացիայի առիթով։ Իմ գործընկեր Քրիստինե Վարդանյանը նշեց, երբ Վանեցյանի հետ կապված գաղտնալսում կար, այդ գաղտնալսման բովանդակությունը քննարկման առարկա չդարձավ։ Իսկ բովանդակությունն այն էր, որ ասվում էր, դատական իշխանության ուղիղ ներգործություն կա, ասվում էր, ուզեք չուզեք, պետքա կալանքի տաք։ Այդ հարցը քննարկման առարկա չդարձավ, քննարկման առարկա դարձավ, թե ինչպես է տեղի ունեցել գաղտնալսումը։ Այս դեպքում իշխանական ներկայացուցիչները գալիս ու ասում են, դե մենք ինչ գիտենք ով է ձայնագրել, այն որ իրենց իշխանական մամուլով ա դա գնացել, հեչ կարևոր չի, իրանք ուղղակի չգիտեն, թե ինչպես է դա ձայնագրվել։ Իսկապես, սիրելի ժողովուրդ, ուշադիր եղեք, Big Brother is watching you, ինչպես ասում են։ Հաջորդը, ես անպայման, իհարկե, շատ թեմաներ եմ առանձնացրել, բայց ոնց հասկացա, ժամանակս չի հերիքում, բայց ուզում եմ պարտադիր խոսել նաև եկեղեցու մասին։ Սիրելի հայրենակիցներ, ցանկացած իրադարձությանը հետևելիս կարևոր է նախ եւ առաջ հասկանալ, ինչու են տեղի ունենում այդ իրադարձությունները։ Ոչ միայն ինչ է տեղի ունենում, այլ ինչու է տեղի ունենում, որոնք են այն մոտիվները, որոնց հիման վրա տեղի են ունենում այդ գործընթացները։ Այս մարդիկ 18 թվականին իշխանության գալուց հետո սելֆիներ էին անում կաթողիկոսի հետ, տարբեր եկեղեցական արարողություններին էին մասնակցում։ Մեկ տարի առաջ եկեղեցու բացման ու օծման արարողությանն էին մասնակցում ու իրանք խնդիր չունեին։ Մարդիկ խնդիր չունեին կաթողիկոսի հետ։ Այդ այն բոլոր բամբասանքները, որ տարածված էին մեր հասարակության մեջ, իրենք չէին լսել 18 թվականին, չէին լսել 19 թվականին, 20-ին, 21-ին, կներեք, փաշինյանական ձևով ասացի, 22-ին, 23-ին, 24-ին չէին լսել, երբ 24-ին այստեղ բազմաթիվ ներկայացուցիչներ գտնվում էին Մայրաթոռում, չէին լսել այդ բամբասանքները։ Թե այդ ամեն ինչը տեղի ունեցավ ճիշտ այն ժամանակ, երբ կաթողիկոսը Բեռնում խոսում էր Արցախի ժողովրդի իրավունքների մասին, վերադարձի իրավունքների մասին, գերիների մասին։ Ժամանակային առումով նայեք, ամբողջությամբ այդպես է։ Մինչև 24 թվականը այս մարդիկ ձայն ու ծպտուն չեն հանել։ Հարցրեք, ասեք, ինչու մինչև այդ չէիք խոսում, չունեն պատասխան պարզապես։ Սկսել են խոսել բացառապես այն ժամանակ, երբ ադրբեջանական պատվեր է իջեցվել հայկական ամենակարևոր ինքնությունը պահպանող ինստիտուտներից մեկը վերացնել։ Սա է մոտիվը, ինչուի պատասխանն այս է։ Հակառակ դեպքում, կրկնում եմ, այդ սելֆիները անելիս այդ ամեն ինչի մասին կհիշեին, կխոսեին։ Կամ որ այստեղ խոսում է Նիկոլ Փաշինյանը, բա կան հոգևորականներ, գիտեք, որ կին ունեն, երեխա ունեն։ Ես դրանք չեմ կարող պնդել, ես նման ինֆորմացիա չունեմ։ Բայց Նիկոլ Փաշինյանը առնվազն մեկի մասով հաստատ ուներ այդ ինֆորմացիան։ Առնվազն մեկի մասով, ու այդ մեկին նշանակել էր ամենակարևոր պաշտոններից մեկում իր կառավարության։ Այդ ժամանակ չգիտեր դրա մասին, այդ ժամանակ պետք էր արեցիք, բայց ժամանակ խոսեիք, բայց ժամանակ մի այսպես մի խմբով հավաքվեիք, գնայիք կոնկրետ այդ թեմի առաջնորդի հետևից։ Չէ՞ք գնացել, չէ՞։ Որովհետև խնդիր չունեիք դուք դրա հետ։ Ձեր խնդիրն առաջացել է բացառապես ադրբեջանական պահանջից հետո։ Եվ այստեղ ոգևորությամբ ես տեսնում եմ, թե ինչպես են մարդիկ սատարում մի կարգալույծ հոգևորականի, ում քաղաքական իդեալը Կադիրովն է։ Եթե ձեր բառապաշարով խոսեի, մի փայլուն ռսաստրուկ, բա գնացեք, այո, գնացեք կիրակի օրը կարգալույծ եղածի պատարագին մասնակցեք, Կադիրովի անունով կերդվեք, չմոռանաք, բայց սա իսկապես ողբերգություն է։ Որտեղ հասել է ձեր ձեռքը, ապականել եք, քանդել եք, ավիրել եք։ Հազարամյակներով հայերով բնակեցված Արցախում այսօր մարդ չի ապրում ձեր արկածախնդիր քաղաքականության հետևանքով։ Հիմա էլ 1700-ամյա եկեղեցին ուզում եք քանդեք։ Դա է ձեր ոճը, դա է ձեր ձեռագիրը։ Քանդել ցանկացած բան, որ հայկական ինքնության մասին է, հայ ժողովրդի պահպանման մասին է, սա եք դուք։ Ու 18 թվականին սիրո եւ հանդուրժողականության մթնոլորտ հաստատելու ձեր խոստումներից 7 տարի հետո ամենուր թշնամանք է, եղբորը հանել եք եղբոր դեմ, հոգևորականին հանել եք իր հոգևորական եղբոր դեմ։ Սա է ձեր ձեռագիրը, բայց ուզում եմ վստահաբար ասել, 1700-ամյա եկեղեցին մնալու է, դուք գնալու եք։ Շնորհակալություն։ Ես ելույթ կունենամ արտահերթ ելույթ։